Պարոն քաղաքապետ, տեղեկացնեմ, որ ինքնակամ տեղադրված գովազդների ապամոնտաժման ծառայությունների պայմանագիրը կկնքվի այս շաբաթ, որից հետո կսկսվեն ապամոնտաժման աշխատանքները։ Տեղեկացնեմ նաև, որ հաշվետու ժամանակահատվածում վարչական շրջանների կողմից ապամոնտաժվել են թվով 167 ինքնակամ տեղադրված գովազդներ։ Շատ լավ, պարոն Առաքելյան, ես իրականում շատ կարևոր եմ համարում, որ մեր ընդունած որոշումները ի կատար ածվեն եւ ուզում եմ հիշեցնել, որ գովազդի նոր չափորոշիչները դեռևս 2023 թվականի գարնանն էինք ընդունել, եթե չեմ սխալվում, եւ բայց այստեղ մի հատ շատ փոքրիկ բայց կա, ես ուզում եմ վստահ լինել, պարոն Առաքելյան, որ մենք նույնանման վերաբերմունք ունենք փոքր եւ միջին տնտեսվարողների եւ խոշոր տնտեսվարողների նկատմամբ եւ ուզում եմ նաեւ հաջորդ ձեր զեկույցի ընթացքում դուք այս տարանջատված, բաժանված զեկույցը ներկայացնեք, որ դեպքերում ունենք, այսինքն հանկարծ այնպես չստացվի, որ մենք գնում ենք այդ փոքր կրպակներ, փոքր խանութներին ապամոնտաժում ենք, պարտադրում ենք իրենց ու խոշորները բան են տենց, արտոնյալ պայմաններում են։ Ես վստահ չեմ, որ այդ իրավիճակը ունենք, բայց ուզում եմ առանձնացված հաջորդ ձեր զեկույցին դուք ներկայացնեք քանիսն է տոկոսային հարաբերակցության մեջ այս իրականացված խոշոր տնտեսվարողներին վերաբերում ու առհասարակ արդյոք խոշոր տնտեսվարողների որ տոկոսին ենք մենք անդրադարձել։ Եվ ենթադրում եմ առաջին հերթին սա խոշորներին պետք է վերաբերի։ Հենց խոշորների հարցերը ամբողջական կլուծենք, նոր արդեն մնացածին, չնայած ես վստահ եմ, որ այս ծավալի մեջ վստահաբար բոլորն էլ ներառվել են, ուղղակի ստեղ կարևոր է հասկանալ խոշորները արդյոք նույն, այսպես ասած, ինտենսիվությամբ են այցելել խոշորներին եւ արդյոք նույն ինտենսիվությամբ այս աշխատանքը իրականացվել է խոշորների նկատմամբ։ Շատ բարի, պարոն Արմեն։ Պարոն, ունեիք ավելացնելու, պարոն Գրիգորյան։ Պարոն քաղաքապետ, ամբողջությամբ միանշանակ կիսելով այդ մոտեցումը, ուղղակի մի արձանագրում էլ եմ ուզում անեմ, որ ցավոք սրտի մինչև այս պահը, առնվազն ինչքանով ես եմ նկատել, խոշոր տնտեսվարողները, որոնք իրենց գործունեությունը ծավալում են ցանցի տրամաբանությամբ, ավելի հաճախ են գալիս ինքնուրույն չափորոշիչների դաշտ, էսքիզները աշխատանքային կարգով համաձայնեցնում։ Իհարկե նաև ես պարոն Առաքելյանին անցած շաբաթ հանձնարարել եմ, որպեսզի այս շաբաթվա ընթացքում կոնկրետ տնտեսվարողների ժամկետներով, ժամանակացույցով ներկայացնի, թե երբ իրենք աշխատանքները ավարտված կլինեն։ Եվ եթե մենք տեսնենք, որ այդ ժամկետները անտրամաբանական երկար են, այսինքն ձևական են, ըստ էության չափորոշիչների դաշտ չգալու տրամաբանության մեջ են, մենք անպայման այդ տնտեսվարողների գործունեությունն էլ եւ գովազդները ուշադրության կենտրոնում կպահենք։ Շնորհակալություն։